Բարգավաճ Հայաստան կուսակցության նոր բացված գրասենյակը ավանում է Խուդիակով 1, Կոտորակ 1 հասցեում։ Կուսակցության գրասենյակի դռները բաց են բոլորի առաջ։ Գագիկ Ծառուկյանը թիմակիցներին հորդորում է լսել քաղաքացիներին, լուծումները միասին գտնել։ Ոչ թե մենք ինչ-որ միասենյակում պետք է լուրջ դեմքով մարդիկ նստեն ծրագիր կազմեն, այլ պետք է մարդկանց լսենք խնդիրը, պրոբլեմը, դժվարությունը ու դարդուցավը։ Մեր բոլորի նպատակը մեկն է։ Այս վիճակից դուրս գալն է, կարգավորելը, երաշխավորած խաղաղություն, տնտեսության զարգացում, բարեկեցություն, մեզ մոտ ոչ թե մանդատի կռիվ է կամ այսօր դաշինքի կռիվ է, այլ հիմնական հարցը, որ մենք պետք է այսօր հաշվի առնենք ոչ թե պաշտոնը, այլ պետությունը։ Երկրորդը ոչ թե իմ մանդատը, այլ արդյունքը, որ մենք ամբողջ աշխարհի հայերով պետք է միասնական լինենք, այս վիճակից դուրս գանք։ Մեր մոտ դռները բաց է բոլորի համար։ Մենք պատրաստ ենք քննարկելու, լսելու ու ամենակարևորը մենք ժողովրդին սուտ չենք ասելու։ Ինչ որ ձևի համար, ինչ որ տեղի համար, շատ հասարակ պարզ, անհնարին ոչինչ չկա։ Քաղաքական ուժի նպատակը կայուն, անվտանգ եւ զարգացող Հայաստան կառուցելն է, արդարության վերականգնումը։ Ամենակարևորը երկրի սահմաններն անառիկ պահելն է, չկա Հայաստանում քաղաքական ուժ, որը պատերազմ է ուզում, նշում է Ծառուկյանը։ Իմ ուզածը, որ խաղաղություն լինի, այսօր ոչ մեկը պատերազմ չի ուզում, պատերազմից օգուտ չկա։ Նույն էլ կռվից օգուտ չկա, սա բոլորը գիտեն։ Մենք պետք է բոլորի հետ լավ լինենք, մենք պետք է թշնամի չունենանք, կարողանանք լավ հիմնական դաշնակիցներ պետք է ունենանք, տնտեսությունը պետք է զարգացնենք, մեր մտահոգությունը մեր երկիրն է, մեր ժողովուրդն է, մեր երեխաները թողնեն մեր ապագան են, որ մենք թողենք արժանապատիվ ապագա, որ նրանք գլուխները կա խեղճացած պատված չզգան իրար, թե չէ այդ վիճակում այս ամոթը, ամբողջ աշխարհի հայությանն ամոթ։ Անդրանիկ Թևանյանը 3 հիմնական խնդիր է նշում, որոնց մասին մարդիկ հայտնել են հանդիպումների ժամանակ՝ անվտանգային, սոցիալ-տնտեսական եւ բարոյահոգեբանական։ Մարդկանց հետ շփվելուց արդեն վեր են քանել են խնդիրները, որոնց պատասխանները մարդիկ սպասում են եւ պետք է ամեն ինչ անենք, որ այդ ճշնամանքի միջավայրը վերանա եւ մարդիկ համագործակցաբար կարողանան իրենց կյանքը կազմակերպել։ Գործում պետք է լինեն մասնագետներ, փորձառու մարդիկ, ովքեր արդյունք են ցույց տվել։ Պետք է հաշվի չառնել ոչ ազգանունը, ոչ էլ կուսակցական պատկանելությունը։ Գործը, կուսակցական պատկանությունը, գործից հետո խնդիր չկա։ Ավանի նորաբաց գրասենյակում հավաքվածները տարբեր հարցեր ունեն, ամեն մեկը մի խնդիր ունի, ու Գագիկ Ծառուկյանի առաջարկած լուծումը հետևյալն է։ Իմ նպատակը, որ իմ ժողովուրդը լավ ապրեն, երաշխավորած խաղաղություն լինի, տնտեսություն զարգանա, որ մարդ ընտանիք մտնելուց երջանիկ լինի, գլուխը չկախի։ Մեր ազգ աշխատողը, միայն պետք է պայմանը հնարավորություն ստեղծվի։ Ոնց որ ընտանիքի ղեկավարը իր ընտանիքի անդամների մասին է մտածում, պետությունն էլ ղեկավարը իր ժողովրդի մասին պետք է մտածի։ Իմ սիրտը ցավում է, ես որպես հայ, ինձ շատ վատ եմ զգում, որ ասենք այս խեղճացած, պարտված վիճակում աշխարհում եք շփվում եմ։ Սաղ աշխարհի ազդեցիկ հայրետ է, երևացող մարդկանց հետ է։ Պետք է ազգովի միավորվենք, որ մեր մեջ կուղենք, որ աշխարհը մեզ հարգի, որ մենք ունենանք լավ դաշնակիցներ։ Ես չեմ ասում, որ չէ պետության հետ մենք պետք է թշնամի լինենք, սաղ հետ էլ լավ պետք է լինենք։ Իզաբելլա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։